պատրաստած ծվիկ մարդիկներով ձևավորում ենք զատկական ծառ։ Սատկե զատիկ է, նավա կատիկ է, չամչե հատիկ է։ Կարմիր արև քեզ ախպեր, աստու բարև քեզ ախպեր, կարմիր եզրին ու դու կոճոք, կարմիր հավքիթս դուրս բերեք, ջերմակ հավքիթս ներս տարեք։ Զատիկ, զատիկ, նավակատիկ, արի նստի ներ տանատիկ, տիս, տիս, ակլատիս, մազըդ բիզ, բիզ, ակլատիս, պասը գնաց զատիկ նեկա, այսն էլ հոտը կերեք։